իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից այսօր ձեր հետ միասին թխելու ենք մի հատ համեղ թեթև արագի մեջ ստացվող կարկանդակ, որը ես կանվանեմ հեղինակային, քանի որ դե կռահեցիք արդեն, իմ բաղադրատոմսով եմ պատրաստելու կարկանդակը սկսելու համար սկզբից, ինչպես տեսնում եք, մի քիչ մեծոտ ամանի մեջ լցրել եմ 300 գրամ թթվասեր, ավելացրեցի 1 թեյ կտար սոդա, որից հետո կդնենք մի կող, մինչև սոդան սկսի աշխատել, բայց արդեն իսկ սկսեց աշխատել։ Այստեղ թասի մեջ ունեմ նախորոք կոտրած 3 ձու, կավելացնեմ շաքարավազ ու կհարեմ։ Այս դեպքում հարիչ օգտագործել հարկավոր չի, քանի որ ամեն ինչ ստացվելու է արագի մեջ։ Թեթևակի հարելուց հետո կավելացնեմ վանիլ, թե քանի որ վանիլն իմ մոտ լավ որակի, ավելացնելու եմ քիչ, որպիսի դառնա համը չտա, նորից կհարեմ։ Կդնեմ մի կողմ, որպես միջուկ օգտագործելու եմ նեկտարինը, կարող եք օգտագործել դեղց, կարող եք օգտագործել ծիրան, չգիտեմ ով ինչ կնախընտրի, ես նեկտարինի բույրը շատ-շատ եմ սիրում, այդ իսկ պատճառով է որոշել եմ օգտագործեմ նեկտարին։ Իհարկե, ինչպես տեսնում եք, չեմ էլ կեղևահանում, քանի որ այդպես ավելի ճիշտ եմ համարում։ Իրան կտրտում եմ ոչ շատ բարակ, ոչ էլ շատ հաստ, այսպիսի կտորների, աշխատել եմ ընտրեմ կարմրացուշ նեկտարները, որպիսի խմորեղենի մեջ աչքին հաճելի լինի։ Ու կտրտելու ենք, կտրտում եք ըստ ձեր նախասիրության, ըստ ձեր տապակի չափսի, շատ եք սիրում շատ կտրտեք, քիչ կնախընտրեք, ուրեմն կտրտեք քիչ։ Ես մտածում եմ 2 հատը իմ տապակի համար բավական կլինի, ես նախորոք այստեղ արդեն նախապատրաստել եմ տապակս, տապակի չափսը 22 սանտիմետր, մեջը դրել եմ յուղաթուղթ, յուղաթղթին ոչինչ չեմ քսել, հիմա անցնում ենք նորից խմորի պատրաստմանը, քանի որ բոլոր բաղադրիչներն արդեն նախապատրաստական փուլում են։ Այստեղ արդեն տեսնում եք, որ թթվասերը այդ սկսեց լավ ռեակցիայի մեջ մտնել սոդայի հետ, ինչը վկայում է, որ ժամանակն է ավելացնենք մեր ձվի մասային։ Որից հետո լավ կխառնենք։ Ինձ մոտ թթվասերը բավականին բարձր յուղայնության տոկոսում է,
Այդ իսկ պատճառով որոշել եմ ավելացնեմ բուսայուղ, որպեսզի բուսայուղը կարողանա խմորին թեթևություն ու այսպես ասած ծակոտիկներ ապահովի։ Եվ հիմա արդեն ավելացնելու ենք ալուր, ալուրը 1-ից 1.5 բաժակ, ստանալու ենք թթվասերի խտությունից մի աննշան խիտ խմոր։ Այստեղ արդեն խմորս պատրաստա, ունի այսպիսի խտություն, հիմա տեղափոխենք տապակի մեջ, որից հետո դե բնականա թեթևակի տարածենք, հավասարեցնենք, որից հետո արդեն շարելու ենք կտրտած նեկտարները, շարում ենք ով ոնց կնախնդրի, ես նախնդրում եմ տալ ծաղկի տեսք, տեսնեմ որքանով կստացվի, բայց հուսով եմ, որ կստացվի։ Դնելու եմ ջեռոց, թխեմ 170 աստիճանի տակ 40-ից 45 րոպե, կհանդիպենք 45 րոպե անց։ Սա էլ իմ ծաղիկը, ուրեմն 45 րոպե անց կարկան ձակնունի այսպիսի տեսք, իհարկե սպասել եմ սարի, հիմա կպոկեմ յուղաթուղթը, կկտրեմ ու վերջնական իրատեսքը ցույց կտամ ձեզ, ու տեսեք ինքը ինչքան լավ տակից գլխից տեղը տեղին թխված կարկանդակ է, ամենակարևորը ստացվեց շատ թեթև, չէ՞ կա այդպիսի մտադրություն ու զրույց, որ մի միայն թթվասերով, այն էլ խիտ, եթե պատրաստենք ծանր կլինի, բայց հավատացնում եմ ձեզ, որ ոչ, կարող եք ծանր վրան շաքարի փոշի, կարող եք ոչ, դա ըստ ձեր նախասիրության։ Հիմա կտրեմ թխվածությունն է, նայենք և սահմանափակենք, խնդրեմ, տեսեք ինքը ինչքան լավ սեղմելուց հետո անմիջապես բարձանումա, ինչը վկայումա լավ թխվածության մասին։ Մի խոսքով, բաղադրատոմսը կթողնեմ տեսանյութի ներքևում, հավանելու դեպքում լայքեք, կիսվեք ընկերների հետ, իսկ այսօրվա համար նախատեսել եմ այսքանը, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։